Գյումրու 31-49 ընտրատեղամասում 1596 ընտրողներից 15:00-ի դրությամբ քվեարկել է ավելի քան 500 քաղաքացի։ Այստեղ դիտորդները գրանցամատյանում արձանագրել են ընտրողների քանակի հաշվառման դեպք։ Ուժեղ Հայաստան դաշինքի վստահված անձինք առանց խախտելու ընտրական գործընթացը կատարում էին ընտրողների քանակի հաշվառում։ Ընտրողները ընդհանրապես մեծ մասը, ասենք, ոչ մի բանի չեն դժվարանում, ով էլ որ դժվարանում է, գալիս են իրենց հարազատների հետ օգնողի, օգնությամբ կատարում են, առանձնապես դժվարությունների չեն հանդիպում։ Միջադեպեր, ընտրախախտումներ ունե՞ք գրանցում։ Ոչ։ Գրանցամատյանում որևէ Գրանցամատյանում, այսպես, մի վստահված անձինք կտրուն այդ հաշվառում էին անցկացնում, այդ աղյուսակի ձևով որ կար, դիտորդները զգուշացրին, որ չի կարելի, չնայած այդպես օրենքը երևի չի, մենք օրենսգրքով չի արգելվում, բայց մենք էլ չթույլատրեցինք շարունակել։ Այն որ վանդակներով նշումներ են անում ընտրողների թվի մասին։